Շնորհակալություն, պարոն Մանուկյան, երեք տիկին Գալստյանի կենսագրություն ներկայացնելիս կարծես կենսագրությունից մի կետ եք բաց թողել, որ նա կոմսոմոլի քարտուղար է եղել, եթե այդպես է, ինչ է այս կետը բաց թողնվել, որովհետև դա հանրային քաղաքական կյանքում մարդու էլի ինչ-որ մի նշանակալի իրադարձություն է։ Երկրորդը երեք դեռ հայտնի չէր, որ տիկին Գալստյանի թեկնածությունը պետք է առաջ քաշեք։ Ես երկու դրվագ նկատեցի իր մասնակցությամբ, որը կուզեմ մի հատ քննարկենք միասին։ Տիկին Երեմյանը դուրս է գալիս ելույթի եւ դիմում է տիկին Գալստյանին, տիկին Գալստյանը արհամարական կերպով բաժակը վերցնում է եւ դուրս է գալիս դահլիճից, այն դեպքում, երբ որ տիկին Երեմյանը դիմել էր իրեն եւ իրեն էր պատասխանում։ Երկրորդ դրվագը տիկին Թաքուի Ղազարյանի դեպքում էր, երբ որ էլի տիկին Թաքուի Ղազարյանը դիմեց տիկին Գալստյանին եւ տիկին Գալստյանը նույն արհամարական վերաբերմունքով ֆրազ եւ սկսեց զրուցել տիկին Աննա Գրիգորյանի հետ։ Հիմա այս հանձնաժողովը մի քիչ սպეციფիկ է, որտեղ մարդիկ պետք է հարաբերակցվեն երևի այլ մակարդակում եւ ինքն էլ որպես տեխնացու եւ նաեւ եթե ընտրվի հանձնաժողովի նախագահ պետք է փորձի որոշակի ներդաշնակություն ստեղծի հանձնաժողովում, որ եւ իր խոսքը անցնի եւ որոշումներն ընդունվեն։ Հիմա մի մարդ ով էսպիսի վերաբերմունք ունի իր գործընկերներին, կարող է լինել հանձնաժողովի նախագահ։ Պարոն Արությունյան, նայեք, իրականում սա քաղաքական հարթակ է։ Քեֆի սեղանի շուրջ չենք նստած, որ մեկը կենաց է ասում, 3 հոգի չեն լսում, մենք էլ համարենք վայ առամարեցին, այդ կենացը չլսեցին։ Քաղաքական կեցված կա, որևէ կոպիտ խոսք չի հնչում։ Հիմա ես էլ օրինակ այս դահլիճում մարդիկ կան, որոնք ուղղակի ֆիզիկապես չեմ ցանկանում լսել եւ դուրս եմ գալիս դահլիճից։ Ինչ վերաբերում է Լիլիթ Գալստյանի Կոմսոմոլի Երևանի քաղաքոմի բաժնի վարիչ լինելու հանգամանքին, իրականում կենսագրությունը շատ մեծ էր, այս կենսագրությունն եմ կարդացել, բազմաթիվ դրվագներ զեղչել եմ։ Պարոն Արությունյան, նայեք, եթե դուք ծնված չլինեիք 79 թվականին, օրինակ ծնված լինեիք 69, 70 թվականին, բնականաբար դպրոցական կյանքում կարող է լինեիք կոմսոմոլ։ Վստահաբար լինելու է կոմսոմոլ, ենթադրում եմ դպրոցում լավ եք սովորել, կարող է լինեի կոմսոմոլի քարտուղար։ Օրինակ ես մեր դպրոցի կոմսոմոլի քարտուղարն եմ, բայց այդ չէր խանգարում բազմաթիվ հարցերում լրիվ ուրիշ գիծ ունենալ։ Հիմա տիկին Գալստյանը տարիքը չենք ասում, ընկեր Լիլիթ, քանի որ տիկին Գալստյանը ակտիվ հասարակական գործունեություն է ծավալել, բնականաբար այդ պայմաններում հայտնվել է եւ շատ կարեւոր է։ Այսինքն ասեմ եթե չգիտեք, այդ ժամանակ դա շատ կարևոր պաշտոն էր։ Իդեպ ասեմ, 89 թվականի Երևանի քաղաքոմի պլենումն եմ հիշում, որին տիկին Գալստյանը ներկա էր, որտեղ Արցախի հարցով հակառակ որ կոմսոմոլ էր բաներ, բանաձևեր են ընդունել։ Ամբողջ այդ պլենումը վերածվեց Արցախի հարցի։ Եվ այդ առումով արտառոց բան չկա։ Բայց քանի որ Այստեղ եմ ձեր հարցին եմ պատասխանում, չեմ կարող չտրվել գայթակղությանը եւ անդրադառնալ։ Երեք դուք մի դարակազմիկ բան եք ասել։ Դուք ասեցիք, դե համալսարանում հոգեբարձուների խորհրդի նախագահան թողեցինք Գրիգոր Մինասյանին, բայց հետո տեսանք, որ վերցնում են, դրա համար մենք որոշեցինք վերցնել։ Բուհերը տեսակ, բուհերը վերցրեցիք։ Ընդ որում ավելին ասե, հանգուցյալ Արամ Սիմոնյանին գրեթե սրտի կատվածի հասցրեցիք, որտեղ ուզում եք ռեկտոր էլ փոխել, ոնց որ բազմաթիվ ռեկտոր փոխեցիք։ Հետո ասեցիք, լավ է, դատավորները ոնց որ ինչ որ բան են, ալաբուլային եկեք դատավորներին վերցնենք, դատարանները վերցնենք, եկակ 26 թվին, մեկ էլ ասիք այս ընդդիմությունը ոնց որ ուզում է կեղծի ընտրությունները, խի թողենք իրանք կեղծեն, եկեք մենք կեղծենք բրտնենք։ Շատ ժիլեզնի տրամաբանություն։ Շնորհակալ եմ։ Արձագանք Պարոն Մանուկյան, ուրեմն նույն կոմսոմոլը եղել է նաև 90-ականներին հանրապետականի ՀՀՇ-ի եւ մյուսների տեսքով։ Դուք անդամագրվել եք կամ դաշնակցել եք այդպես կազմակերպությունների։ Ես չեմ դարձել։ Դա իդենտիկ նույնն էր եւ դժվար թե 80-ականներին կամ 70-ականներին կոմերիտական դառնա։ Երկրորդը, ձեր ասածի հետ կապված մի անեկդոտ կա։ Մի հարբած տղամարդու
մեկը տեսնում է, կներեք էլ այս գենդերային անեկդոտի համար, բայց պետքա պատմեմ։ Ասում է դու հարբած ես, ասում է բայց դու գեշ ես։ Ասում է դու հարբած ես, բայց դու գեշ ես։ Երրորդ անգամ երբ որ ասում է ես կոյաղանամ, բայց դու տենց գեշել կմնաս։ Հիմա մենք մեր սխալները ընդունում ենք, նույն բուհերի հետ կապված 2029 թվականին այդ հարցը վերջնականապես կլուծվի, բայց դուք նույն ձև գեշել կմնաք։ Պատասխանեք։ Արձագանքեն։ Չունեք պատասխան, պարոն Հա, ունեմ, ոնց չունեմ։ Ես անեկդոտ չեմ սիրում պատմել, դրա համար անեկդոտով չեմ պատասխանի, շատ ավելի լուրջ կպատասխանեմ։ Գիտեք ձեր կեցվածքը ոնց է։ Ձեր 8 տարվա համար դուք ամեն օր ասում եք այո, սխալվել եմ։ Արցախի հարցում սխալվել եմ, այդ հարցում սխալվել եմ, այն հարցում սխալվել եմ, արտաքին հարաբերությունների հարցում սխալվել եմ, հռչակագրի հարցում սխալվել եմ։ Լավ, այդքան որփի գլուխ չի է երգիրը, որ ցենց խոզելով գնաք ամեն անգամ ասի վայ ականջի ծայրից կդրել ենք, կներեք, մյուս անգամ չենք կդրի։ Հետո ասեք մյուս ականջին։ Որփի գլուխ չի է երգիրը։ Դրա համար ենք ասում գնացեք։ Շնորհակալ եմ։